Ելքերք գտնի կապ հաստատելու ամուսնու եւ դրսի աշխարի միջեւ։ Հատկապես սուլթանական Թուրքիայում հավատարմագրված եվրոպական երկրների դեսպանների եւ հյուպատոսների հետ, նրանց միջոցով Համիդի վրա ճնշումներ գործադրելու համար, հատկապես քաղբանտարկյալների հարցերով։ Այնպես որ մանկավարժ եւ ազգային հասարակական գործիչ Հալեպի բանտում արգելափակված Սմբատ Բյուրատը կշարունակի իր ազգային քաղաքական գործը։ Նա իրավունք չուներ չգործելու եւ բանտ միջազգային ատյաններ հերակակապը ապահովելու համար բյուրատները չեն զլանա գախնի գործարքի մեջ ներքաշել իրենց ավակ որդուն Վաղինակին։ Նրանք երկար բարակ մտածելու ժամանակ չունեին այդ պահին արտաքին աշխարհի հետ հարաբերվելու ամենահարմար միջնորդը որդին էր, թեկուզ եւ նրա կյանքին կարող էր վտանգ սպառնալ, բայց այն վտանգը, որը սպառնում էր հատկապես Զեյթունին, ավելի ահավոր էր։ Ոստի Սմբատի եւ Եվդոքսիայի մեջ հայրենասերը ավելի շուտ եւ հիմնավոր խոսեց, քան ծնողը։ Եվ այսպես Զեյթունցի բանտարկյալներին մահապատժից փրկելու համար կալանավոր բյուրատը որոշեց ամեն գնով կապ հաստատել Մեծ Բրիտանիայի պրեմիեր Լորդ Գլադստոնի հետ։ Այդ հարցում նրան պետք է օգներ Մեծ Բրիտանիայի հյուպատոսարանի թարգման Նիկողոս Մարկարյանը։ Վերջինիս կինը անգլուհի էր և մեծ գործ էր արել դեսպան Ֆիլիպ Քրիրին իրազեկելու թուրքերի վայրագությունների մասին և Համիդից որոշ զսպություն պահանջելու համար։ Ինչևէ, հիմա բյուրատը որոշել էր նամակ ուղարկել բրիտանական կառավարությանը։ Ինչպես այն պետք է դուրս համբեր բանտից, սա մի մեծ հարց էր, որ պիտի շուտապույտ լուծում գտներ, և այն գտնվեց, անգամ լուծման երկու տարբերակ։ Եվ այսպես առաջին, բանտի խոհարարը հայ ամբաստանյալ էր Գրիգոր անունով, այստեղ նա հայտնի էր Գուգուր անվամբ։ Գուգուրը արգելափակվել էր այն բանից հետո, երբ մի հայուհու պատվի վրա բռնացող մի թուրք էր սպանել։ Նա չէր ափսոսում իր արածի համար, այն համարելով տղամարդկային և հայրենասիրական։ Գուգուրը երբեմն բանտարկյալների համար միջով քյովթե էր պատրաստում, դա Զեյթունցիների ամենից հարգի ուտելիքն էր։ Բյուրատը մետաքսե բարակ պապիրուսի թերթերի վրա ֆրանսերենով գրում էր տեղեկագրեր, նկարագրելով Զեյթունցիների վիճակը, փաթաթում է մոմլաթի մեջ, տեղավորում քյովթեի մեջ, ուղարկում է տուն կնոջը, Եվդոքսիան էլ դրանք հանում և տանում է Նիկողոս Տեր Մարկարյանին հյուպատոսի թարգմանին։ Սա էլ հանձնում է հյուպատոսին, վերջինս բանտից դուրս եկած տեղեկագրերը դիվանագիտական խողովակներով ուղարկում է Գլադստոնին։ Այսպես Զեյթունի իրավիճակի, բանտարկյալների և Համիդի ոճիշների մասին ոչ պաշտոնական խողովակով տեղեկանում է Մեծ Բրիտանիայի կառավարությունը։ Հետաքրքրականն այն է, որ Լորդ Գլադստոնը պատասխանում է բյուրատին, նրան հուսադրելով, թե կհոգա քաղբանտարկյալների հարցը, և չի ստում։ Գուցե և նրան հայերը և հայկական հարցը ավելի շատ պետք էին քաղաքական դիվիդենդներ շահելու համար, բայց դա իր գործն էր։ Համենայն դեպս Գլադստոնն էր, որ ստեղծեց անգլոհայկական ընկերակցություն և Մեծ Բրիտանիայի հասարակության մեջ տարածեց հայանպաստ տրամադրություն։ Նա էր, որ ասպարեզ նետեց ծառայել Հայաստանին, նշանակում է ծառայել քաղաքակրթությանը, արտահայտությունը։ 1895-ին Թուրքիայում անգլիո-դեսպանի միջոցով նա ճնշում է գործադրում Համիդի վրա, արդյունքում համաներում է շնորվում Զեյթունցի քաղբանտարկյալներին։ Իսկ թե ինչպես էին Լորդի պատասխան նամակները հանձնվում բյուրատին, կպատմի Վաղինակը, բյուրատի մեծը, հետագայում Թիտանիկի հայ ուղևորը։ Վաղինակը դառնում է բանտ հյուպատոսություն գախնի կապի երկրորդ միջոցը, առաջին, ինչպես ասացի, Զեյթունի միջով քյովթեն էր, և այսպես հիշում է Վաղինակը, այն ժամանակ հազիվ 9 տարեկան։ «Մայրս ինձ վարժեցրել էր, երբ հորս տեսակցության էին գնում, ասում էին նրան. Պապա, փորս ուֆ կլա»։ Հայրս հասկանում էր և ինձ զուգարան տանելով ու փորիս վրա կապված գրությունները վերցնելով նոր տեղեկագրեր էր զետեղում փորիս։ Բայց շուտով մի հայի մատնությամբ բյուրատի խցում հայտնաբերվում են բրիտանական վարչապետի պատասխաննամակները։ Բյուրատին մեկ ամիս էր մնում բանտից դուրս գալու համար, նրա ժամկետը երկարացնում են ևս 5 տարով։ Բայց Գլադստոնի ջանքերով ձեռք բերված համաներումը տարածվում է նաև Սմբատ Բյուրատի վրա։ Սկսվում է նրա կյանքի նոր փուլը։ Իրավիճակը սարսափելի բարդ էր և օրհասական հայության համար, Սուլթան Համիդի կառավարման լժոխային շրջանն էր։
Արյունոտ Սուլթանի, Արյունոտ Սուլթան Աբդուլ Համիդի փաղաքշական անունն էր, որ որպես կոմպլիմենտ տվել էին նրան իր հայրենակիցները, կատաղության և հայատյացության դրսևորման գերադրական աստիճաններ։ Իսկ դրա պատճառը մեկն էր, որովհետև այդ ազգը, հայերը, երկրի վաղեմի ճշմարիտ բնիկը արթնցած էր ու վերստանալ կուզեր իր նախահայրերու ժառանգությունը, ապրիլ կուզեր, իբրև մարդ ապրիլ։ Սա հատված էր ԵԼՏԶ Սասուն վեպից, և իբրև մարդ ապրելու համար հայությունը քայլեր պիտի աներ։ Դա եղավ Զեյթունը, եղան Գում Գափուի դեպքերը, մինչ այդ Վասպուրականի առաջին զարթոնքը կար ու Խրիմյան հայրիկը կար իր քարոզներով ու հրատարակություններով, Կարինը կար իր առաջին ընդվզումի աղաղակով, որում ձայն մհնչեց Էրզրումի հայոց լեռներեն արձագանքը պիտի երկարաձգվեր ու խորասուզվեր երկրագունդին վրա ցանցնված բոլոր հայորդիներուն սրտին խորքը։ Եվ այս ամենի մեջ ամենից հոյակապը հայ երիտասարդության արթնությունն էր, գալիս էր մի նոր սերունդ, ուսյալ, կրթյալ և խիզախ, միալցյալ պատրաստված սերունդ, որ տարվե տարի կմեծնար ու ավելի սպառնական փուշի պես կցցվեր Համիդին աչքին դեմ։ Այդ սերնդի առաջ Համիդը դողում էր վախից, դրա համար էլ ընտրեց իր ուղեղի, ընդհանրապես իր ցեղի ուղեղին հասու միակ ելքը, ցեղասպանությունը։ Ինչպես գրում է Բյուրատը 96 Արյունի մեջ են վեպում, դարավերջիկ մեծ ոչիրը, դարավերջիկ նոր Ներոնին, Աբդյուլ Համիդին, նույն ինքը մեծ մարդասպանին ձեռքով։ Եվ հանցավորը հիմա էլ, ինչպես Սասունի կոտորածի ժամանակ, հայն էր։ Հայը, որ ասիական անապատներուն մեջ օվազիսմը, արևելքի մեջ կճանար ապրիլ արևմուտքի զավկի մը պես, քաղաքակրթության բարձրագույն աստիճանները թևակոխելու խիզախ ձգտումներովը, հանցավոր էր այո, որովհետև տաղանդավոր էր, որովհետև խաղաղաս սեր էր։ Սա հատված էր ԵԼՏԶ Սասուն վեպից, ապա այս միտքը Բյուրատը շարունակում է 96 Արյունի մեջ են վեպում։ Պետք է գիտնալ այս ճշմարտությունը, պետք է զայն բարձրաձայն արտասանել, թող տեսնեն կամավոր կույրերը, թող լսեն կեղծ խուլերը, թող տիեզերքի բոլոր ազգերը հասկնան, թե հայ տարը արևելքի մեջ քաղաքակիրթ դերը ստանցնած էր, թե հայ տարը ինք կհսկեր արթուն, կաշխատեր իր խելքով, իր դրամով ու իր բազուկների ուժով նոր փրկարար, կենսունակ ու ստեղծագործ գաղափարներ ներմուծել հին մերելային գանգերուն մեջ, որոնց ներքև ոչիրներ միայն կուրճանային։ Հայ տարը, եթե Աբդյուլ Համիդի պես մարդակերմը չհապշտակեր օսմանցիներու փառավոր գահը, ինչ կյանքի ու պատվի ապահովությունը վայելելով պիտի կրնար քանի մտարիներու ընթացքին արևմուտքը փոխադրել արևելքի մեջ իր բոլոր գիտական, ճարտարագիտական, մեքենագիտական և գեղարվեստագիտական հրաշալիքներով։ Բայց Օսմանյան գահին բազմել էր հենց կարմիր դևը, ի ծնե, ի բնե տմարդի։ Բյուրատի վաբերագրությունները պատմությանը թողել են բացառիկ փաստեր Համիդի կերպարի մասին, ոչ միայն որպես հայերի և ընդհանրապես քաղաքակրթության ոխերիմ թշնամի, այլև որպես տղամարդ, եթե կարելի այսպես կոչել նրան։ Կասկածամիտ, բանալու անցքից նայող և վարակույրի ետևից թակուն ականջ դնող մեկը, և սոսկալի դաժան, անգամ իր հարեմի կանանց նկատմամբ, այն կանանց, ովքեր ինչպես գրում է Բյուրատը, իրենց տիրոջ վերջալույսը քաղցրացնելու և տրպանքը գերագրգրելու պաշտոնը ունեին։ Մի խոսքով, սա էր իշխում Թուրքիայում, որի բռնապետության տակ էր ամբողջ Արևմտյան Հայաստանը։ Բանտեբանտ անցնելուց և ընդհանուր համաներմամբ ազատվելուց հետո Սմբատ Բյուրատի համար փակվում են Զեյթունի դարպասները։ Նա ընտանիքով կրկին անցնում է Կոստանդնուպոլիս, աշխատում Արամյան վարժարանում, ապա իր ազգային քաղաքական գործունեության պատճառով խուսափելով ձերբակալությունից անցնում է Եգիպտոս։ Ընտանիքը իր հետ էր։ Դա
1896 թվականներ։ Եգիպտոսում նա մեծ գործեր է ծավալելու կրթական, գրական եւ հասարակական ասպարեզներում։ Կահիրեում հիմնում է կենտրոնական կրթարան, հրատարակում է Փյունիկ Բարբերական, այնուհետև Նոր օր երրորդ թերթը։ Կահիրեում Սմբատ Բյուրատի, այսպես ասած, բարոյական տանիքը Եգիպտոսի անգլիական բարձր կոմիսար Լորդ Քրոմրին էր, 19-րդ դարն ավարտվում էր։ 1900 թվականի ուշ աշնանային մի օր Բյուրատի տան դուռը թակում են։ Անծանոթ այցելուն մի նամակ է հանձնում Ալեքսանդրիայում բնակվող Սմբատի մտերիմ ընկերներից մեկի, Կարապետ աղա Միլոշյանի կողմից։ Նամակում գրված էր. «Ամեն օժանդակություն ցուցաբերել երիտ թուրք կուսակցության այս փախստականին»։ Բյուրատը ամեն օժանդակություն ցույց տվեց, անգամ իր բնակարանում սենյակ հատկացրեց նրան։ Այդ անծանոթը, ով հետապնդման մեջ էր Համիդի վարչակարգի կողմից և որի հանդեպ Կոստանդնուպոլիսի բարձրագույն դուրը ձերբակալման հրաման էր տվել, Սելանի քաղաքի փոստհրագրատան կառավարիչն էր։ Նրա անունը Մեհմեդ էր, ազգանունը Թալիատ։ 15 տարի անց, 1915 թվականի մայիսի 1-ին, Աքսորավայր Այաշից Բյուրատը պոլիս տուն կուղարկի մի բացիկ Թալիատին հանձնելու խնդրանքով։ Բացիկի մեջ գրված կլինի. «Փաշա, չէի կարծեր, թե կյանքդ փրկողին դեպի մահ կուղարկես. Սա ազնվություն չէ»։ Կշարունակենք։ Կշարունակենք պատմել Սմբատ Բյուրատի, Թալիատի և կրկին հայի շնորհիվ նրա երկրորդ փրկության մասին։ Չենք որանա նաև ջրասույզ եղած Տիտանիկը և նրա հայ ուղևորին, Վաղինակ Բյուրատին։